ընտանեկան բռնության օրենքը իր մեջ շատ մեծ կանխարգելիչ նպատակներ է հետապնդում, այսինքն օրինակ մենք հիմա շատ ունենք դեպքեր, երբ որ պարզապես բռնության դեպք է եւ մինչեւ կինը ասենք դիմում չներկայացնի, ոստիկանությունն այդ դեպքը համապատասխան քննության չի առնում եւ այլն, սակայն շատ ժամանակ ստիպում են, որպեսզի կինը կամ դիմումը հետ վերցնի կամ ընդհանրապես դիմում չկրի, բայց ընտանեկան բռնության օրենքի ընդունման դեպքում արդեն ոստիկանությունը պարտավորված ունենա, կապ չունի ինչպիսին է կնոջ դրվածքը, պարտավորվածություն ունենա հետաքննի, արձագանքի եւ նորմալ զբաղվի այդ դեպքով, ինչը ցավոք սրտի այս բայի դրությամբ չնենք, ինչքան էլ որ ասենք ոստիկանությունը այո բավականին պատրաստական է օգնելու ընտանեկան բռնության զոհերին, բայց այնուամենայնիվ իրականությունը մի փոքր այլ բաների մասն է փաստում։ Զոհերի վարքակիցը եւս նպաստում է, որպեսզի բռնություն կիրառողները դառնան ծայրահեղ ագրեսիվ, որովհետև ի սկզբանե նա կարծում եմ դանակ չի գործադրել, գոնե, հա, եւ այդպես աղջիկը այդպես ծայրահեղ հանդուրժողականությամբ ընդունել է, որ ինքը պիտի միշտ ծեծվի, պիտի խանդվի, պիտի այդպես ասեմ շատ անառողջ մոտեցումներ ունենա, այրվի, հա, այսպես բանը հասել է բռնության այն առավելագույն սահմանին, որ անգամ երևի այդ տղան ա հոգնել իր կիրառած մեթոդներից եւ նոր մեթոդ ա կիրառել, այս անգամ արդեն դանակի գործադրման, հա, եւ գտնում եմ, որ մեր աղջիկները մի քիչ էս հանդուրժողականության առումով իհարկե ցանկալի է ավանդապահ լինել, ցանկալի է, որ հայերեն մտածեն, հայերեն ընտանիք օջախ պահպանել ուղղությամբ գործնական քայլեր անեն, բայց ոչ էս, հա, այս վիճակով, այս վարքի դրսևորմամբ